Հայաստանում համեմատաբար քիչ հանդիպող կին մասնագետների լուսանկարներն են։ Կանայք ովքեր կոտրել են կադրատիպերը դառնալով փոփոխությունների կրողը։ Հավասար Քարոզ Արշավի լուսանկարչական ցուցահանդեսը Եղեգնաձորում էր։ Լուսանկարներում տարբեր ոլորտներ ներկայացնող հայտնի կանայք ու տղամարդիկ հավասար իրավունքների և հնարավորությունների կոչ ուղերձներով են հանդես գալիս։ Նաև գյուղաբնակ կանանց աշխատանքային առօրյան ներկայացնող ֆոտոպատմություններ են։ Քանի որ մեր Քարոզ Արշավի հենց նպատակն է, այսինքն կանխախոսն է տնտեսական իրավազորումից դեպի քաղաքական մասնակցություն, մենք հավատում ենք, որ եթե կանայք ունենում են բավական ֆինանսական ռեսուրսներ, կայանում են տնտեսապես, այսինքն տնտեսապես արդեն իսկ անկախ են լինում, ապա նրանց համար ավելի հեշտ է հարթել ճանապարհը դեպի քաղաքականություն։ Նախաձեռնությունը իրականացվել է Օքսֆամի Հայաստանյան մասնաճյուղի և Օքսիջեն կազմակերպության համատեղ աջակցությամբ։ Նպատակն է կանանց ու տղամարդկանց իրավունքների և հնարավորությունների հավասարության քարոզը։ Կանանց ու տղամարդկանց հավասար հնարավորությունների խնդիր մի շարք ոլորտներում դեռևս առկա է։ Վայոց Ձորի մարզպետանի տեղական ինքնակառավարում և հանրապետական գործադիր մարմինների հարցերով վարչության պետ Նորալ Սիմոնյանը ընդգծում է, հատկապես քաղաքական ոլորտում լուրջ անելիքներ կան։ Վայոց Ձորի մարզում կանայք բավականին ցածր ներգրավվածություն ունեն։ Ինչքան էլ մենք ցանկանում ենք անաս ներգրավել, սակայն այս հարցում մենք ունենք խնդիրներ։ Ինչպես գիտեք, 12 թվականի քաղաքական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ մարզի 44 համայնքից մենակ մեկ համայնքում է կին ղեկավար, իսկ դրանից հետո արդենացել է 4 տարի եւ մեր 44 համայնքների ղեկավարներից եւ ոչ մեկը կին չէ։ Եղեգնաձորի կանանց ռեսուրս կենտրոն հիմնադրամի տնորեն Կարնե Մովսիսյանը նշում է, վերջին շրջանում տարբեր նախաձեռնությունների շրջանակներում աշխատելով կանանց հետ նկատում են քաղաքականության մեջ ներգրավվածություն ունենալու առումով կանանց հետաքրքրությունը բավականին բարձրացել է։ Պետք է ասեմ, որ դրական փոփոխություն կա այն առումով, որ դեռևս չեն սկսել հաջորդ ընտրությունները 2017 թվական եւ այս տարվա ընտրությունները արդեն կանայք, որոնք ցանկություն են հայտնել իրենց թեկնածությունը դնելու ոչ միայն ավականու անդամ, նաեւ համայնքապետի եւ ցանկություն կա նաեւ մասնակցելու այն բոլոր միջոցառումներին, որոնք կանանց ռեսուրս կենտրոնը նախատեսել է նրանց համար։ Նունե Ավակյանը գոմք համայնքի ավականու անդամ է, սեփական փորձից գիտի հավասար ներգրավվածության պարագայում հաջողությունները ակնհայտ են։ Կանայք նույնպես կարող են լինել լավ ղեկավարներ, լավ լիդերներ եւ տղամարդկանց հետ ոչ թե պայքարելով, այլ ձեր ձեռքի բռնած ուսուսի տված կարողանան զարգացնել մեր երկիրը։